Մարտի 3-ից 10-ը Բեռլինում կանցկացվի աշխարհի ամենահեղինակավոր դաշնամուրային փառատոններից մեկը՝ Berliner Klavierfesttage-ն, որին մասնակցելու հրավեր է ստացել նաև «Երաժշտություն հանուն ապագայի» հիմնադրամի կրթաթոշակառու երիտասարդ դաշնակահար Էդուարդ Գևորգյանը։ Փառատոնի շրջանակներում մարտի 10-ին աշխարհի լավագույն համերգասրահներից մեկում՝ Berliner Philharmoniker-ում կայանալիք մեծ գալա համերգին Էդուարդ Գևորգյանը ելույթ կունենա միջազգային հանդիսատեսի առջև։ Ի դեպ, նշենք, որ այս տարվա փառատոնը համախմբում է երիտասարդ դաշնակահարների աշխարհի տարբեր երկրներից, այդ թվում Չինաստանից, Իսրայելից, Գերմանիայից, Կանադայից, Իտալիայից, Չեխիայից և Սերբիայից։ Էդուարդ Գևորգյանի մասնակցությունն այս նշանավոր միջոցառմանը ոչ միայն արտացոլում է նրա բացառիկ երաժշտական տաղանդը, այլ նաև նշանակալի իրադարձություն է Հայաստանի համար՝ ցուցադրելով հայ տաղանդը համաշխարհային բեմում։